Անդադար վերափոխվող աշխարհում արժանապատիվ տեղ զբաղեցնելու համար անհրաժեշտ է ունենալ որակյալ կրթություն։ Դարին համարժեք կրթական լաբորատորիաներ ստեղծելու այբ կրթական հիմնադրամի նպատակները արդարացված են։ Արդեն 2 տարի Երևանի ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցի սաները ուսումնական գործընթացում օգտվում են հիշատակված լաբորատորիաներից։ Արդյունքը ակնհայտ է, նպատակները հավակնոտ։ Դրանց այսօր տեղում ծանոթացել է կրթության և գիտության նախարարը։ Հունվարի 21-ին Ալմաթի ցախտանակով Հայաստան կվերադառնան միջազգային օլիմպիադայում 1 արծաթ և 1 բրոնզ նվաճած ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցի սաները։ Ձեր բերած հաջողության գաղտնիքը որակյալ կրթությունն է։ Համաշխարհային փորձի ուսումնասիրման արդյունքում ստեղծված ժամանակակից լաբորատորիաները յուրատեսակ սինթեզ լինելով նպաստում են գիտական մտքի զարգացմանը։ 21-րդ դարի լաբորատորիաներ են եւ այս լաբորատորիաների օգնությամբ երեխաները կկարողանան բավականին լավագույն ձևով տիրապետել եւ առարկաներին եւ փորձեր կատարել, որը որ մեր երկրում կարծեք թե մի քիչ ավելի կարողում է։ Ասենք հանրապետական օլիմպիադային, որ երեխաները գալիս են, մենք առաջարկում ենք փորձեր, իրանք ասենք ջերմաչափ անգամ որ տեսնում են, ասում են սրանից ո՞նց են օգտվում։ Ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցում նման հարց գոյություն չունի։ Այբ լաբորատորիաների և կրթական մոդելի շնորհիվ բոլոր աշակերտներն անձամբ են իրականացնում փորձերը։ Հիմա մենք այդ խառնում ենք, որպեսզի պետքա չեզոքանա, գույնը պետք է փոխվի, մանրացողան, պետք է այս հանից մի քիչ բաց դեղին դեղնասպիտակավուն գույն դառնա։ Տեսական ու գործնական գիտելիքների համադրմանը նպաստում են ոչ միայն իրական, այլև վիրտուալ սարքերը։ Օրինակ շատ դժվար է փորձ կատարել, թե ինչ կլինի, եթե լուսնի վրա ֆուտբոլ խաղան, բայց վիրտուալ լաբորատորիաների միջոցով հնարավոր է համադրել Մարսի եւ լուսնի վրա ֆուտբոլի տարբերությունները։ 21-րդ դարում դպրոցը պատկերացնել առանց հագեցած արդիական լաբորատորիաների նույնն է թեփակ աչքերով քայլել դեպի անհայտություն։ Այս դպրոցի փորձը կրթության և գիտության նախարարը ցանկանում է ներդրված տեսնել ավագ դպրոցներում։ Կրթական քաղաքականության մեջ կարևոր համարելով ավագ դպրոցների ստեղծումը, նախարարը հույս է հայտնում առաջիկա 3-4 տարիներին ստեղծվելիք 150 ավագ դպրոցում ապահովված տեսնել տեխնիկական նմանհագեցվածություն։ Մեր նպատակն է այս գերազանցության օջախում հաստատված չափանիշներն ու չափորոշիչները տեղափոխել ընդհանուր հանրակրթական համակարգ։ Կարծում եմ, որ բարդություն չկա, ամենակարևորը քաղաքական կամքն է, հաստատակամություն, իսկ այդպիսի կամք և հաստատակամություն կրթության և գիտության նախարարությունը ունի։ Գումարը միշտ կգտնվի, ամենահեշտ լուծվող խնդիրը դա գումարը գտնելն է։ Նախարարի կարծիքը պաշտպանում են լաբորատորիաների շնորհիվ ուսումնական գործընթացում ակնհայտ արդյունք արձանագրողները։ Ֆինանսները շատ դժվար է հայտնել այն դեպքում, երբ որ անորոշ է ապագան, անորոշ է այդ տեսլականը, որին ուզում ենք հասնել։ Համանման լաբորատորիաների ստեղծման գործընթացում հնչեցված մտահոգությունը տեղ չունի, վստահ են դասավանդողներն ու սաները։ Անուշ Ապրեսյան, Ալբերտ Էդիգարյան, Armenia հեռուստաընկերություն։